incident. Ատամներես հաշվել ես։ Հա, ատամներդ էլ եմ հաշվել, Արյանդ խումբն էլ գիտեմ։ Ու էլ ինչ չզանգես, զզվացրիր արդեն։ Հասրիր, դու հասրիր ինձ։ Էմա դու, ես երբեք քեզ վրա ձեռք չէի բարձրացնի։ Ալո։ Ո՞նց է։ Տիկին Աշխենը։ Չէ, Տիկին Աշենը գիտեմ, որ լավ չի, ու գիտենք, որ էլ լավ չի լինելու։ Էման, ո՞նց է։ Ոչինչ։ Ոչինչ է, այդ պատասխան չի, ո՞նց է։ Դե ո՞նց ասեմ, լավ է։ Նենց արա, որ չտխրի, լսում ես, ամեն ինչ արա, որ չտխրի։ Հա, անպայման։ Մի սարսաղել ես, ա։